Հայ Խամոյանը արդեն 2 տարի է ծնողներից մնացած լուսանկարի կողքին սրբազան մասունքի պես պահում է իր պապերի երկրից բերածողն ու քարերը։ Թղթի վրա էլ գրել է Արևմտյան Հայաստանի այն վայրերի անունները, որտեղ եղել է։ Սա մեր տան ծառն է, որ կդրել են։ Կդրել են այդ կողքն էլ աղբուր կար։ Սա Սա էլ մեր տան կողքից մի հատ տուն է սարքել։ 82 տարեկանում Արևմտյան Հայաստան գնալու Հայկ պապի որոշումը շատեր արկածախնդրություն են համարել։ Շատերի համար արկածախնդրություն էր, իմ համար մանկության երազանք Տաճկաստանում լինելը, ասում է Հայկ պապը։ Սամանից այն կողմ թողած հիշողությունների և իրենց տան մասին լսել էր հորից։ Իր պապական տան մոտ մեծ ծառ է եղել, այդ ծառի հետքերով գնացել է ու գտել պապերի տունը։ Հիմա այնտեղ քրդեր են ապրում։ Զգացի, որ իսկանա սա իմ պապական օջախն է, ոնց որ չէի ուզում կդրվել, ծառին փաթա, որ կդրել են, այդ շենքի պատեր համբուրեցի, դրանք զարմանում էին։ Ուխտագնացյունից հետո այս պապիկին իրենց գյուղում հերոս են համարում։ Մեծ եղերնի տարիներին Սասունի աղբի գյուղից գաղթած սասունցիներից ու նրանց սերնդից առաջինն էր, ով երկարատև ընդմիջումից հետո նորից անցել է սամանը։ Մեր ընտանի 43 սունչ եղել, 3 հոգի են վերջացել, բոլոր քրտեր կոտորել են, ստեղ 3 հոգին եղել, 43-ից 40 հոգին ընդեղ մորտել են, այսիմ դուրս են եկել տնից, որ հարձակվել են, էլեն են սարի վրա մի պուլ են ասում, էլ է ծառինում, այդ ծառի տակ քրտեր են կողմից եկել են, 400 կրակել են, լրիվին սպանել են։ Երգիր գնալ ավետյած երկրում լինելու պես մի բան էր, իմ համար անկեղծանում է Հայկ պապը, վերադարձել է, բայց ապրում է իր կյանքի ամենասպասված ճամփորդությունից մնացած հիշողություններով։ Ամեն առավոտ վերելում եմ, ոնց որ ես լինեմ Սասունում, մշուտաշտ, մեր այդ Սասունի սարեր, գեղեցիկ, ճիշտ է, բարձր սարեն, բայց գեղեցիկ էին, այնքան լավ էր այդ մշու հարթավայր, աշխարհում այդպիսի տեղ գոյություն չունի ոչ մի բան։ Ուխտագնացյան վերջին օրը մեր խմբում աննկարագրելի լռություն էր, անկեղծանում է Հայկ պապը, ամենատարեցն էի, բայց բոլորը ինձ էին մխիթարում։ Վերջին օր շատ ծանր բաժանվեցինք, շատ ծանր, վերջին օր եղել ենք Անիում արդեն վերականգնում են թուրքեր, քանի 2 վանք արդեն վերականգնել են, աշխատանքի մեջ են, մեկ էլ կողքից նորից իր ամբողջ բանով անում են, գնացինք Սուրբ եկեղեցին, Սուրբ վանք, նա էլ մի քիչ, բայց սարկազել։ Վերադարձի ճանապարհին սփոփվում է այն մտքով, որ մի օր կզուլալվի տուն դարձի ճամփան և մենք Սուրբ Երկիր կմտնենք, ոչ որպես կարոտի ուխտավորներ, խոստովանում է Հայկ պապը, չէ որ երկրի ու հողի կորուստն ամմահ է, հողն իր տիրոջ արյունակիցն է ու սպասում է հավերժ։ Շատ աղի մութ գավառներից Սասունա, վերածվել էր ավերակի արցունքի, տարապանքի ուղի անցավ Սասունցին, շունթուրքի դեմ ծնգի չեկավ Սասունցին, տարապանքի ուղի անցավ Սասունցին, շունթուրքի դեմ ծնգի չեկավ հասկացին, երբ պարում ես դուքո պարը Սասունցի, զարմացնում է շատ ազգերի հասկացիր, պարիր ուշքի թովոր ձայնը շուտ հասնի, շիրիմներին մեր պապերի Սասունցի։ Սոնա Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Երկիրն այսօր, Արագածոտը։